Էլ եմ կրկնում, ինձ համար միևնույն է, դուք ծախված եք, դուք պարտադրված եք, դուք հիմար եք, տգետ եք, ոչ մի նշանակություն չունի։ Գլխավորը արդյունքն է։ Արդյունքը ձեզ դեմ է։ Դրա համար ուշ թե շուտ, ոնց էլ լինի, ի դեպ, իշխանափոխությունը իրականացնում է բացարձակ մեծ փոքրամասնությունը։ Ոչ թե մեծամասնությունը, այլ փոքրամասնությունը։ Եվ դուք այդ մի բանը լավ ականջների տող արեք, որովհետև եթե իսկապես կազմակերպված դուրս գա ժողովուրդը եւ ասի, որ դուք պիտի հեռանաք, դուք ստիպված եք լինելու հեռանալ։ Քո գլխին նույն բանն է գալու, ինչ որ արեցիր 18 թվականին։ Նույն բանը։ Ոնց արիր, ասեցիր 2000, 3000 մարդով եկար, Դե ինքը կասի պարտադրեցիր։ տերերը ուժեղ են, է, թուրքեր են, բան է, դուք տես տերեր ունեք։ Հա, մենք մեզ տեր պետք չի, մենք ինքներս ենք մեր ժողովրդի տերը։ Այո, եւ տերով չի, այլ ավելի շուտ նրանով է, թե ինչքանով է համախմբված քո ժողովուրդը։ Նրանով է, թե ինչքան է ինքը իրեն հավատա։